Մեր բոլոր ծրագրերը ներկայացված են դատա իրավական բարեփոխումների ռազմավարությամբ և դրանից բխող գործողությունների ծրագրով 19-24 թվականների։ Որևէ բան այս փուլում ավելացնելու չունեմ։ Ձեր կարծիքով ի՞նչ է պատճառը, որ ընդդիմադիրները ամեն դեպքում չնայած ձեր հավաստիացումներին հակառակն են պտտում և ասում են, որ արդյոք այն ժամանակ, երբ էին ստանում, հարցրել են իշխանությանները, տեղի ունեցավ բանավեճ, բանավեճի ընթացքում հանրությունը կարող է իր եզրահանգումները կատարել, որքանով էր արդարացված հնդիմադիրների կարծիքը, որքանով էր արդարացված մեր դիրքորոշումը և արդյոք արհեստական էին հնչած փաստարկները, թե ոչ։ Պարզապես Վազգեն Ռշտունի նշում է, որ ըստ էության ճնշումներ կան դատական համակարգի վրա և օրենսդրից և գործադիրից, դուք գործադիրի ներկայացուցիչ եք և խնդրում եմ, եթե կարող եք մեկնաբանել այդ ճնշումները ինչ բնույթի են։ Ես չգիտեմ պարոն Ռշտունին ինչ նկատի ունի, եթե նկատի ունի մեր ներդրվող բարևարկության մեխանիզմները, որոնք միջազգային բոլոր չափանիշներին, բոլոր ստանդարտներին համապատասխանում են, ապա կարծում եմ, որ օրինակ մենք հանրությունը իրավունք ունի իմանալու արդյոք քրեական գործ քննող դատավորը քրեական հեղինակության հետ օրինակ հանդիպումները ունենում է, հետո այդ ասենք երրորդ մասի կողմերից է քրեական հեղինակության հետ, հետո գալիս է մտնում է դատական նիստերի դահլիճ և լուրջ դեմքով քրեական գործով արդարադատություն է իրականացնում, թե ոչ։ Օրինակ դա իրավունք ունենք իմանալ, արդյոք կոռումպացված ինչ-որ պաշտոնյայի հետ կրկին շփումներ ունենում է, թե չի ունենում, որ հասկանանք արդարադատությունը հուսալի ձեռքերում է, թե ոչ։ Շնորհակալություն։ Այսինքն բարեվարդության կանոնները խախտելու խնդիր եղել։ Ես ասում եմ, եթե նկատի ունեն այն բոլոր բարեփոխումները, որոնք մենք իրականացնում ենք բարեվարդության մեխանիզմներ ներդնելու և բերում եմ օրինակներ, օրինակ հանրությանը, ինձ թվում է այդ օրինակները շատ հետաքրքիր կլինեն։ Կոնկրետ մարդկանց նկատի ունեք, պարոն Մադասյան, դա ասացի այն ինչ որ ասացի։